Երբ աշակերտական դարիները գավարտենք սիրելիներ, դպրոցական դարիները գավարտենք, գուքա այն պահը, ուր որոշում պիտի առնենք, թե որ համալսարանը հաճախենք, եւ կամ ընդհանրապես, եթե համալսարան չենք ուզեր երթալ, գործի ասպարեզ նետվելու, աշխատանք մնելու։ Եվ ըստ ապար ունինք մեզ մեր յուրաքանչյուրը նախասիրությունը, մեր մտքերում մեջ հատուկ ծրագիրներ, համեմատելով, նայելով, ուսումնասիրելով մեր շրջապատը, եւսելու համար թե եթե այսինչ աշխատանք անեմ, ինձ համար լավատույնն է։ Եթե այսինչ ասպարեզի մեջ լամ, ինձ համար շահեգանն է։ Եթե այսինչ համալսարան երթամ, անոր վգայականը ընդունելի է։ Եվ այս փնդրդուքի մեջ է, որ գանցնինք այս ժամանակահատվածեն, եւ գուքաբահը կսկսինք այդ աշխատանքին, ավարտեցինք համալսարանը, սկսանք աշխատանքի, եւ սկսանք ինչու՞ չէ նաեւ ցերծկել համբավ, եւ դակավին ինչու՞ չէ շահույթ, հասույթ, տրամական իմաստով։ Բայց շատ ժամանակներ չանցած հանկարծ կսկսին ցանսրանալու, կսկսին այլ ուրիշ բաներու մասին մտածելու, եւ բամը կսկսին մտածել, արդյոք ինչու են այս բոլորը որ տեղի ունենան։ Եվ այս բոլորի պատճառը գիտեք ինչու՞, որով դե մենք որպես մարդ արարածներ, երբ աշխարհ գուքանք, կծնինք, կմեծնանք, հասակ կառնենք, դարիք կառնենք, դարիները կանցնին, այս դագավին չենք գիտեր, որ ինչն է անհրաժեշտ մարդ արարածին համար։ Այնպես մը կգարձենք, որ մարդուս համար կյանք կոչվածը միայն այս ժամանակավորն է, մարդուս համար կյանքի ամբողջ նպատակը աշխատանք, համբավ, հարստություն, դիսել, ծերք ունենալն է, բայց կմոռնանք այն ճշմարիտ իրողությունը, որ մարդուս համար այս դեղը չէ, այլ մարդուն համար ուրիշ դեղն է պատրաստված, եւ այդ դեղին համար ինչպիսի աշխատանք կտանինք մենք։ Մտածենք այդ մասին։